Are bolorin. Շնորհակալ հաբուր բոլորի կանան առաջին օրը, որ երեք էր, այսօր արդեն մարտի 2-ն է, ես ու Գայուշը միասին տնից դուրս ենք գալիս շաբաթա օրը։ Ես տանն եմ, Գայուշի արձակուրդի վերջին 2 օրն է, նստում ենք ավտոբուս, գնանք առևտրի կենտրոն, Գայուշիկի բոթացները փոքրացել են դրախակով, ու քանի որ շուտով արդեն պետք է հանեն ծմերային ծապուկները, գնում ենք այսօր իրեն բոթաց գնելու։ Հասանք, ճանապարհին Գայուշը աչքը կպցրեց ինչպես միշտ, ես էլ մեկնաբանություններին պատասխանելով գալիս էինք։ Հերթով բոլոր բոթացների, կոշիկների խանութները մտնելով, փորձելով գնանք, տեսնենք վերջում ինչ է կառնում։ Ուսնողում ինչպես միշտ ասեց, քանի հիշում եմ, եկեք միատ մտնենք ի Porsche, քանի որ շուտով ծնունդս է, տուն սենց բան էին ուղարկել, ուստակ դրված է, որ իմ համար բուժուր նվեր կա, մոտավորապես արդեն գիտեմ, թե ինչ անելու։ Մենք վերցնենք։ Չեն նվերները։ Չէ, մեկը պետք է ընտրեի, այս էլ նվերը փաստորեն փոքրիկ հանգստացնող մասկա դեմքի համար, կամ այս էլ, կամ էլ սկրապ մարմնի համար, սկրապը ավելի մեծ է, բայց քանի որ սկրապ ունեի ու առանձնապես էլ շատ չեմ օգտագործում, այս մեկը վերցնեմ։ Սկսենք։ Հա։ Էս իա կոչիկի խանութ։ Մենք պետք է երեխու գտնենք, է։ Հեսա փոքրների բաժինը, արի տեսնենք ինչ կա։ Լավն է սա։ Որը։ Լավնա։ Հա։ Լավնա։ Հա, լավն է սա։ Ինչ ես փորձես, ուղղակի քշնորոքներով է, պետք է սովորես կոշկել։ Հա, ուզում եմ։ Անցած տարի սրանից էին կարել, որ նոր էր դուրս եկել շատ անվորակելի միջայլոց, տեսքը շատ լավն է իրա, բայց որակը ահավոր էր, այնպես որ փող չեմ տավոր գնենք։ Ես շատ սիրում, հա, ուղղակի վերցրեցի ձեռքս, որ չափսը ուզեմ փորձենք, ես մեկը փոքրա, նկատեցի, որ ներսը մի քիչ հաստոտ է, սրա նման չի։ Մտածում եմ շոկ կլինի հեսա շուտով, ես մի քանի ամսից էլ չի կարողանա հագնի, բացի նրանից, որ բարձր է, նաև ներսը տաք է։ Մայլես, ասում փորձենք։ Որը փորձենք տանից, մեկը կարենք, որովհետև այսը հաստ չի մեջը։ Այդ բարձրն է, ու ցածր է։ Այդ դրա տակը բարձր է, սրանը ցածր։ Որն է սուզում։ Այսի քանը չա։ Այսի նույնի պաշինա։ Այդ է սուզում։ Լոջին, սիրում եմ։ Լոջին։ Հա։ Ու սոստիկովնել է լավը։ Բայց դենակ կմտի քո ոտքը չէ, որովհետև անցած տարի միած տոշնի այս են ծակած էի տվել ես ոչի մեջ, ես մասը չէ ապում։ Հիշում ես չու մտախել ու չէ։ Ազատ աշխատող չկար, որ մեզ մեր ուզած չապը տարփորձեինք։ Բացի դրանից, որ ճիշտ ասեմ, սևը այդքան էլ սրտով չէր, ավելի շատ կնախնդրեմ, որ սպիտակ կամ կրեմբի երկույների մեջ մի բան առնենք, որ իրաշորիկների հետ ավելի հարմարանի ու են, տարբեր բաների հետ սպիտակը ավելի լավ ասազում, քան սևը։ Տեսնենք, կարող են նույնի սպիտակը գտնենք, փորձենք, հա՞։ Հա՞։ Կարող այդ նույնի սպիտակը գտնենք, կամ ռոզվի։ Այս խանութը Գայուշի սիրած խանութներից է, այստեղ ամեն ինչ գունավոր է։ Լավն է, հա։ Մենք ստեղ հիմա ենք։ Ամեն տարի սապոկները ստեղից են կառնում, բայց ոչ չեն կարել ոչ մի անգամ։ Հա՞։ Կոշիկի։ Վաո, հա, դրա համար է սիրում։ Դուք խաղա, ես նայեմ ինչ կա։ Գրած կգամ, որ եթե։ Վաո։ Լավն է։ Որն է լավը։ Էսի Ահա 30-ն է, իսկ թվում է մեծ կլինի, 29-ը չկա։ Ես մեկը կփորձենք։ Յոպի, քաչերով, ու փայլում։ Արի, արդյոք փորձենք։ Այո, ես։ Քանի սապոկներ եք, հա։
Որտե՞ղ ես հելի կանգնի, երևի ավելի հեշտ կլինի, որ կանգնած լինես։ Դե մյուսն էլ հագի։ Ամնա։ Հա։ Տեսնենք թե հագի։ Կարո՞ղ եմ ինչ թուղթ տալ քեզ, թե՞ չէ։ Այսպես բան չկա։ Շատ մեծ է։ Մեծ է, բայց ուտեսը բանը ոտքեր չի կնում ուտերս։ Չի կպնում, որ քայլում ես դուրս չի գալի, որ դա ինձ հետերը գրես։ Շատ մեծ է, թե մի քիչ։ Այդտեղ չես հետևից չի դուրս գալիս, ոտքը որ քայլում ես։ Լավնա։ Հարմարա։ Դարի հիմա ես մեկ փորձես աղջիկով։ Այս բոլոր փորձածներից մենակ ես եղավ, այս մեկը մի քիչ սխմում է, այս աղջիկովը էլի սխմում է։ Ինչ որ հիմա էլ գնում ենք ուրիշ խանութ։ Բայց սա կարելի է։ Նո խանութ է։ Ոնց որ շորերի վրա ինչ որ հատուկ աքսեսուարներ են ավելացնում, թե որովհետև կարի մեքենաներ է դրված խանութում։ Ինչ-որ փոփոխություններ են անում, որ տարբերվող լինի։ Արի, հավես ես։ Գնում ենք նայ։ Ոնց մտանք, տենց է դուրս են գալիս, լավ բան չկար, երեխեքի բաժնում։ Ինչ լավնա, քո կուրտքի երկարնա, անցած տարի որ առանք, է։ Լավնա չէ։ Կարճը արդենք ես նույն գնով, երկարը նույն գերինա։ Ես նույնի ես կանը։ Հա, այդ էլա, յուպկեն։ Արի գինակ տեսնենք ինչ կոշիկը։ Սիրունա։ Ստեղ մեծ ոնց որ ամենամեծը 25-ն է, գնանք ես տեսնենք են կողմնկա, մեծը չէ չէ։ Անդհատ ավտոմատ կալիս են ես ուջուր երեխեքի բաժինը։ Ու իհարկե մեծերի բաժնում չկանեցին կոշիկները։ Սամի հատ էլ մեծ խանութ գցանք, ինստերը նայինք։ Ստեղ միած սիրուն տարբերակ կար, սպիտակ սիրուն, հակով է լեղավ, բայց քանի որ տիկոն արդեն ճանապարհին է, գալիս է միան ամեզ, որոշեց չառնեմ, թող ինքն էլ գա, միատ տեսնի, նոր միասին կգնենք։ Հացքում մի քիչ լեղման կգանք։ Ոթացները առանք, եկան KFC, կարնան առաջին օրվա կապակցությամբ Կարուշը գումար էր վեր ստացել, որոշեց KFC-ի ծախսի էր գումարը։ Սեյից էլ դուրս եկան, եկան կյախով մի անգամից, ստեղից առաջուրան ինք նոր գնանք տուն։ Ես էլ ենք ոթացները, որոնք կտրեցինք ի վերջո, ուրիշ ավելի հաջող բան չկար, որ համ մենք հավանեինք, համ ինքը հավաներ, համ որ հավքը լիներ, ես համբարնա, համարավետա, համել շորերի ամենիսի հետ կսազի։ Էլի նվեր ունենք մեր հարևան ու կողմից։ Ինչը լավ կապել ա, նկարած բացես գայլ, ներս տեղեց բացեց։ Կսող։ Են մեկն է դու բացի։ Հա։ Ու է տեղ են բացի։ Ինչը կարզեք ուտեսք։ Բաժակա։ Այ, բաժակ մի հատ ունի, ասած ընդ բերել է դինը։ Կոմպլետ կավով։ Այ, շատ սիրում եմ։ Անցած ընդ կավել էր երկու հատ վերը, հա, դա դարձավ 4 հատ, ձեռքի աշխատանք ա սիրում։ Շատ սիրում, շատ Ինչպես հասկացաք, մեզ մոտելի կիրակի է, ես առավոտ շուտ արթնացել ու անցել եմ իմ պատրաստություններին, լավաշից պրծա, շատ լավ լավաշ ստացվել ինչպես միշտ, մի 20 քանյակ ստացվել էր, այսքանը թողել եմ ուտելու, են մնացածը սարիկ, տեղափոխեմ սարցարան,
Այսօր որոշել եմ սարքեմ այն հին ու բարի աղցանը մարոլով, որ այն ժամանակ շատերի տանը ու շատ հաճախ պատրաստվում էր, որովհետև երևի մատչելի էր ու հեշտ էր ու արագ։ Աղցանի մեջ անելու եմ հազար, բոլոկի, կիտրոնի հյութ, ձետ, տոմատ, երևի թե այդքանը։ Մեկնաբանություններում դրեք սիրում եք այս աղցանը, թե չէ, ես այս ժամանակ տանել չէի կարողանում ու չէի ուտում, երբ որ սարքում էին, բայց այսօր չգիտեմ ինչի, սիրտս ուզել է։ Բացի դրանից էլի այդ տնական ձևերով կոտլետ եմ սարքում, հիմնականում կոտլետ, որ անում եմ, մսի հետ ոչինչ չեմ խառնում, բացի աղացած սոխից, բայց այս անգամ որոշել եմ էլի այդ հին ձևերով, քերած կարտոֆիլով, հացով, կանաչիով, աղացած սոխով, ամեն ինչ աղացած է, դրա համար չի երևում, բայց ամեն ինչ կա մեջը։ Մի մաս արդեն սարքել եմ, տեղափոխել եմ սարցարան հետո ուտելու համար, իսկ ես հիմա կսարքեմ։ Այս այդ ընթրիքի համար եմ արդեն նախապատրաստել, սպանախլվացել եմ, որ տապակեմ, գիտեք, շատ եմ սիրում, ամեն կիրակի սարքում եմ, ու այս աշխարհի ամենահամով սունկը, երկուսն էլ միասին կտապակեմ, որովհետև երկուսն էլ ցեն շատ են երևում, բայց տապակում ես միաման բանամնում, նավաշով էլի կուտենք։ Այստեղ եկել եմ թխելու իմ ծննդյան տորթը արդեն, քանի որ ասել չափած վանիլային տորթ էի թխել, ես մեկը որոշեցի շոկոլադի անեմ ու արդեն նախապատրաստել եմ այստեղ ամեն բիսկվիտի համար մի քանի կիլո շաքարապատ, 100 կակաո, էլի 5 ծուկանի 2 բիսկվիտ եմ թխելու, ինչպես ասած անգամ, որպեսզի բլոգը շատ չերկարի, քայլ առ քայլ չեմ նկարում, բայց եթե ինֆորմացիա հետաքրքիր է, մեկնաբանություն ունենք, հաղորդելու կուղարկեմ։ Եկել ենք միասին բացենք իմ այս տարվա ծնունդի նվերը, ռոբոտ փոշեկուլ։ Ճիշտ ասած, ես ռոբոգոկ ֆիրման էի ընտրել ու լրիվ տարբեր առանց կայանի, բայց խանութի աշխատողը խորհուրդ տվեց այս ֆիրման, Էկովակ, ու այս մոդելը կոնկրետ զեղչված էր։ Հիմա եկեք բացենք, միասին փորձարկենք, ունենք երկու շաբաթ փորձելու համար, եթե չհավանենք, կարող ենք հետ վերադարձնել, բայց ինձ թվում է կհավանենք։ Յուպի։ Սրանք հատակը նվանալու չոտկերն են։
Իմ ընտրած տարբերակը այս չոտկերով չէր, այլ միաց այս կտոր էր ուղակի, ասիցին, որ ես մեկը ավելի լավ ալվանում, ինքը ինչ-որ տաք ջուրը տալիս, այս իրա խոզանակներ մի երկու, ունենցով աղբը այս հերում ատեղի խոշեքուլը, որ կաշնի, այսօրվա հերոսն արդեն, բուն։ Հրաբար։ Սոր մեծ ող, հիսովրի փոքրիկ արկերասմը։ Իսկ այմ նա շատ մեծ։ Սապիցուկը ավելի փոքր այլ եմ, բայց իրական շատ մեծ է։ Ահա, որ մեծ է։ Սա լավն այլերում։ Հա։ Սա կաշենք բանը, ավելված է։ Այկ փորձակ եք։ Ավելված է ինչը։ Ավելված է ծրագիրը։ Ստեղ իրա ջրի բակնա, այստեղ մաքուր ջուրա պետք լցնել, 3-4 լիտրա, բավականի մեծա։ Ստեղ մաքուր ջուր ենք լցնում, ինքը հետո որ հատակը լվանում է, հետա գալիս, կանքում է ստեղ, ու կեղտոր ջուրը լցվում է այս սև բակի մեջ, ստեղ էլ չգիտեմ ոնց է բացվում, բայց իրա պարկն է, որտեղ աղբն է հավաքվում, ինքը գործանելուց հետո գալիս աստեղ կանգնում է, աղբը լցնում աստեղի պարկի մեջ, սա գնայեմ ոնց է բացվում, այստեղ պարկա սովորական փոշեկուլը, այստեղ է ջուրն է բարձրանում ինչ-որ խողովակներով։ Նոր մի հատ աշխատացրեցինք, ինքը կանգը ծագիրը արեց, հիմա ջուրը լցրել առաջին անգամ, հիշակը միասնենք, տեսնենք կարողանում ակրի, թե չէ։ Հիտց ոպսին ձեր եվում աստրպած տեղ է։ Այլ տես։ Ոս ես աստրպած տեղ է։ Այլ է, ինդեղ պծով էր եվում աստրպած տեղ է։ Ես կարով հատավում ես գնա։
բացի նրանից, որ տունն է մաքրում, նաև երեխաներին է զբաղացնում, եթե այդպիսի կան տանը։ Ես էլ արդյունքը լվանալ մաքրելուց հետո, արդեն առավոտը ինչպես տեսնում եք, ասեցի մի հատ լույս աչքով իրան աշխատացնեմ, տեսնեմ ոնց համակրում, տակը չեմ նկատել, գնացել է թե չէ, հիմա արդեն գնացել է իր տեղը, փորձում եմ հետևից աղբ գտնեմ, միակ բանը, որ բացաթողել էսա, անկյունում, բնականաբար անկյունը, տենց էլ սպասում էի, որ իդեալական չի մաքրելու, երևի հաջորդ անգամ ես փայտերներ կհանեմ, որ մտնի մեբելի տակն էլ մաքրի, սեղանի տակ նորմալ է, այնտեղ գայուշի ոտքի տակ մի հատ մազ եմ տեսնում, սրբելուց որ գետինը խոնավանում է, մազը կպնում է ու ավելի դժվար է վերցնում գետնից, ես նասում էլ վաճի, ես ուղակի լաքայա, ավելի ճիշտ քերծվածքա մանի հատակի վրա, ընդհանուր առմամբ վատ չի, այստեղ կան լաքաներ, տեսեք, այստեղ մազ կա, բայց սա չեմ կարող ասեմ, այս ընթացքում է գլխից ընկել, թե այստեղ կան լաքաներ, որոնք միայն ացիտոնով են անցնում, նրանք պետք է ես մաքրեմ արդեն բամբակով, նույնն էլ այստեղ, էլի այս լաքաները սովորական ջրով չեն մաքրվում, պետք է ացիտոնով մաքրել, հիմա ասում է, այստեղ ջուր լցրա, մաքուր, որովհետև պետք է այստեղից մաքուր ջուր քաշի, որ լվանա իրա այդ կտորները, այս էլ կեղտաջուրն է արդեն, որ շորերը լվացել է, ես մասում էլ պարկն է, որտեղ հավաքվում է արդեն հոշին, կեղտ, մազեր, մի խոսքով ինչ-որ հավաքվումա, բատը էնա, որ այստեղ տեղ չկա, որ բացես աղբթապես ու նորից օգտագործես, պետք է նորը գնես պարտադիր։
Je vais parler de la vie.